Եվ սպասում ենք մինչև թթվի, նորից կներկայանամ ձեզ, ցույց կտամ ինչ գույն ունի իմ թթուն եւ ինչպիսի թթու է ստացվել։ Համով է, համով չէ, ես ձեզ կասեմ։ Ժողովուրդ ջան, ոնց ձեզ խոստացել էի, թթուն պատրաստ լինի, պետք է ձեզ ցուցադրեմ։ Հիմա ուզում եմ ձեր ներկայությամբ փորձեմ, դուք տեսնեք, ժողովուրդ ջան։ Այս ծաղկակաղամբը, կաղամբը, գազարը, լոլիկը եւ եղուրը։ Հիմա ուզում եմ ձեր ներկայությամբ մի հատ փորձեմ, սիրելի հետևորդներ ջան։ Տեսեք, թե ինչ կրտ-կրթան, ինչ համեղ թթու է մեր թթուն։ Դե ինչ ասեմ, ժողովուրդ ջան, որ ասում էիք աղը շատ ա, աղի առնելու, ոչ, ոչ մի բանն էլ շատ չի, ամեն ինչը տեղը տեղին ա, սիրելիներս։ Սիրում եմ ձեզ։